Շատ պարզ, Փաշինյանը, այս իշխանությունը խուսափում է խոսել այն կենսական խնդիրների մասին, որը դուր չի գալիս Ալիևին, եւ բնականաբար իրենք ասում էին, որ մենք եկեք չխոսանք արցախցիների Արցախ վերադարձի մասին, որ իրենք էլ չբարձրացնեն մինչեւ 90-91 թիվը Հայաստանում ապրող ադրբեջանցիների վերադարձի հարցը, բայց մենք տենում ենք, որ սրանք ամեն գնով դեմ են արցախցիների վերադարձի հարցը քննարկելուն, անգամ Եվրանեստի բանաձևին դև են քվեարկում այդ դրույթին, բայց մենք տեսնում ենք, որ Ալիևը ամեն օր հետևողականորեն օրակարգ է բերում այդ հարցը, ասելով, որ Արցախը վերադարձրել ենք, հիմա ամենակարևոր հարցը Ադրբեջանի արտաքին քաղաքականության այս ռեգիոնում մնում է 300,000 ադրբեջանցիների վերադարձի հարցը։ Բա ինչի՞ մեկդ Ալիևին չեք ասում, բա մենք արցախցիների վերադարձի մասին չէինք խոսում, որ դուք էլ ադրբեջանցիների վերադարձի մասին չխոսայիք, չեք ասում, որտեւ դուք չեք կարող Ալիևին որևէ բան ասել, որովհետեւ ձեր օրակարգը եւս թելադրում է Ալիևը։